Venus Electronic հանուցարաններում հուլիսի 5-ից 12-ը ամբողջ տեսականին սև ուրբաթի գներով Venus Արժանային ծածանել ութարցավ եւ վեր եւ ընկալավ ազնաուտաշության իբրև տեսին ամենեքին տրտնջեի եւ ասեն թե արարը մեղավորի եմ Պարոն Արենց, ինչպես հղացավ այսպես ասած հացատան գաղափարը, այ կներկայացնեք, որքան ժամանակ 44-օրյա պատերազմից հետո է հղացել, ինչ աշխատանքներ են իրականացվում այսօրվա բացման իմաստը։ Հերոսների վերականգնման քաղաքնախագիծը ստեղծվել է ճարահատյալ եւ ցավից ելնելով, որովհետեւ 44-օրյա պատերազմից հետո այլ երբ չկար, քան փակելու առողջապահական համակարգում որևէ մի բաց։ Մենք կարծեցինք, որ այդ 60 հոգեկան առողջության ոլորտում է եւ ցավոք սրտի չենք սխալվում։ Ցավոք սրտի, որովհետեւ նմանատիպ կենտրոնների անհրաժեշտություն այսօր Հայաստանում շատ կա։ Մենք ստեղծեցինք մի կենտրոն 2 տարվա ընթացքում, որը այսօր արդեն տարածաշրջանում ունի թվայնացված տեխնոլոգիաներով հագեցած սենյակներ, կենտրոն, որտեղ կա արդեն հերոսների հացատուն, որտեղ մայրերը կարողանում են ինքնավերականգնման թերապիաներ անցնել։ Բացառապես զոհերի մայրերն են։ Բացառապես պատերազմի մասնակից անձինք են, բացառապես նահատակված տղաների ընտանիքի անդամներն են եւ այն անձինք, ովքեր ինչ-ինչ պատճառներով պատերազմի հետ առնություն են ունեցել եւ ցավոք սրտի ունեցել են որոշակի վիրավորումներ, հոգեկան խնդիրներ, հոգեբանական խնդիրներ եւ նաեւ ոչ ֆիզիկական խնդիրներ։ Հացատունը այս վայրերից մեկն է, որը գալիս է բարձրացնելու թողունակությունը։ Հացատան շնորհիվ կենտրոնը եւս 50 անձով ամսական թողունակությունը բարձրացնում է եւ հացատունը մի քանի խնդիր է լուծում։ Առաջինը դա ինքնավերականգնման թերապիաներն են, որը շատ կարևոր է։ Երկրորդը հացատան համար շատ կարևոր է, որ մենք կարողանում ենք սոցիալական խնդիր լուծենք, այսինքն աշխատանքի հարց ենք լուծում։ Երրորդը այստեղ վերապատրաստումներ ենք անցկացնում, մարդիկ կարողանում են սովորել եւ գնալ այլ տեղ թարգել մուրացկանությունը եւ կարողանանք ինքնասպասարկման անցնել, ինքնաֆինանսավորման անցնել եւ պետք է կարողանանք հերոսների մամաներին ոչ թեյակի ծրարներով օգնություն տալ, այլ աշխատանքի տեղեր ստեղծենք եւ այդ դրանով աջակցենք։ Համարից վերականգնողական թերապիա ասված ինչ էին դա մասնագետներ եք բերում, որոնք աշխատում են մայրերի հետ փորձում այդ վիճակից որոշակիորեն դուրս գալ։ Տեսեք, հոգեկան առողջության ոլորտի մեջ մտնում են շատ ճյուղեր, հա, ես մասնագիտական դաս չեմ ուզում մտնեմ, բայց կենտրոնը ամբողջապես փակում է հոգեկան առողջության խնդիրները ավելին դեր ժամանակակից տեխնոլոգիաներ ներդրել։ Այստեղ մենք չենք խոսում ֆիզիկական վերականգնման մասին, Հայաստանում բարեբախտաբար կա այդ բացը փակողներ եւ բարեբախտաբար արվում են շատ պրոֆեսիոնալ։ Այլ հարցը, որ մենք քանակի խնդիր ունենք, մի փոքր որակի բարձրացման խնդիր ունենք հոգեկան առողջության ոլորտում, եւ մենք այդ ամեն հարցով փորձում ենք մեր չափով, հա, մեր ուժերի ներածի չափով անել։ Ընդհանուր առմամբ, ընդհանուր թվով քանի աշխատող։ Հա, կենտրոնը, եթե հաշվենք 12 աշխատող, այս ֆայն ունի, բայց կենտրոնը քանի որ չունի լուրջ ֆինանսներ, աշխատողները գալիս են ըստ շարունների քանակների, ըստ Այս պայն պետության հետ մենք շատ ավելի կարևոր գործի վրա ենք աշխատում, քան աջակցությունն է։ Մենք ուզում ենք օրենսդրական փոփոխություն անենք եւ ոչ միայն վերմակը քաշենք մեզ վրա, այլ նաեւ փորձում ենք հոգեկան առողջության ոլորտում օրենսդրական ֆունդամենտալ փոփոխություն ենք անելու եւ մեր կենտրոնը հենց եկել է ստեղծելու այս ոլորտի ֆունդամենտալ փոփոխությունների եւ զարգացման համար։ Երկու մարդ ավել կամ պակաս բուժելով մենք գրեթե ոչինչ չենք անի, քան օրենսդրական փոփոխություններ անելու, դաշտում հնարավորություն ստեղծելու, որպեսզի մնացած կենտրոնները կարողանան ֆինանսավորում ստանալ հենց պետությունից, կարողանանք օրենսդրության մեջ ունենալու կետ, որը վերջապես կֆիքսի, թե ով է հոգեբանը, ինչ գործառույթներ ունի հոգեբանը, ինչ չի կարելի ներսահմաններ ունի հոգեբանը եւ հատկապես պատերազմի մասնակից անձանց հետ աշխատողները ինչ կարմիր գծեր որ պիտի չհարեն։ Պատերազմից հետո կյանքը շարունակվում է։ Ես գտնում եմ, որ ոչ ոք չի զոհվել, ոչ ոք չի գնացել։ Իմ որդին իմ կողքին է եւ բոլորի ժողովրդի։ Դրա համար, երբ որ ձեռնարկեցին Սուրենը եւ Լիլիթը այս գործունեությունը եւ դիմեցին մեզ Բորթուսանով ամանակոչելու համար, մենք չվարանեցինք։ Դեռ չի պատկերացնում, որ այսպիսի հզոր գեղեցիկ կառույց է լինելու, բայց նոր էր եւ իմ մեջ մտած էր, որ պետք է այո անել,
գործնեություն ծավալել եւ ապրել, քանի որ ապրում էին այն զինվորները, այն սպաները, որոնք պատերազմի մասնակից էին եւ ինչ որ տեղել, ինչ որ մարդկանց կողմից անտեսված։ Արդեն Հայաստանում կար վերականգնողական կենտրոն, տրավմատոլոգիայի գծով բավականին լավ, բայց չէ որ տղաները մեծ մասը ընդհանրապես հոգեկան առողջության կարիք ունեին, հոգեկան առողջությունը վերականգնելու կարիք ունեին։ Եվ այս կառույցը կարծես հենց նրա համար է, որ հոգիները վերականգնվեն, վերադառնան կյանք, հասկանան, որ իրենք կան, ապրում են եւ բոլորը պետք է ապրեն հանուն անկածների։ Ես գտնում եմ, որ ճիշտ է Հայաստանում ստեղծել այսպիսի վերականգնողական հոգեբանական կենտրոն, որտեղ իրոք եւ մայրերը եւ ժողովուրդը կարիք ունեն դրա։ Դրա համար ասենք, քանի որ որդուս ազգային հերոս Վահագն Ասատրյանի անունով է կոչվում եւ կոչվում է հերոսների վերականգնողական քաղաք անունը, ճիշտ է ընտրված։ Այո, այնպես պետք է անել, որ իրոք իր գործնեությունը ճիշտ ծավալի, ճիշտ լինի։ Եվ ես այս աշխատեք այստեղ, այսինքն ձեր ներդրումը նաև ունենակ այստեղ։ Ուրեմն ես հիմնականում հենց հարազատներն են, զոհերի հարազատներն են, մայրերը։ Ուրեմն ես, որ այստեղ մտնում եմ, առաջորից մտել եմ, երբ անապատ էր ու այսօր ծաղկուն է, ամեն ինչին մասնակցել եմ իրենց հետ եւ ոգեվորել եւ շարունակել։ Ես կարծես մտնում եմ հարազատ օջախ, այդպես է տպավորությունը, որովհետև տեսնում եմ ինձ նման մայրերի այստեղ, որոնք գալիս են ինչ որտեղ, կարողանում են գտնել իրենց։ Եվ երկրորդ, ես աշխատում եմ այդ բնակավարում, ես արդեն երկար տարիներ աշխատում եմ նևրոզների կլինիկայում, գլխավոր ուշքուրն եմ կլինիկայի, իսկ նևրոզները դա նույն հոգեբանական գործունեություն ունեցող հիվանդանոցը, մեր հիվանդանոցը, մեր կլինիկան։ Եվ ասենք, սա շարունակությունն է, կարծես ինձ ոչ մի նորություն չի ինձ համար, որովհետև ես աշխատում եմ ժողովրդի հետ, հանրապետության տարբեր ծայրերից, դա կլինի Արցախից, ախարքալակից սկսած եւ Հայաստանի ու արտասահմանի մյուս վայրերից։ Մարդիկ ունեն այսօր դրա կարիքը, որովհետև նևրոտիկի դար է այս տարը։ Առավել եւս այսօր, երբ որ մենք ունենք պատերազմի մասնակիցներ եւ հին եւ նոր եւ 50-ականներից սկսած, դրա կարիք ունեն։ Իհարկե ես միշտ աշխատել եմ այդ ուղությամբ եւ կշարունակ եմ աշխատել։ Շնորհակալ եմ շատ որդու։ Այո, հանուն իմ որդու եւ իմ թորների, իմ միջայլոց, ուզում եմ նշել, որ Վահագիս մեծ տղան Վահե Ասատրյանը այսօր, այս տարի ավարտելով դպրոցը, դիմեց հոր ճանապարով, նա ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա եւ շարունակելու է իր հայրիկի գործը, այսպես ասեմ։ Այսինքն մեր ընտանիքը այդպիսի ընտանիք է, հայրենասերների, հայրենիքի համար պետք է անել ամեն ինչը, անհնարինը դարձնել հնարավոր։ Կյանքը շարունակվում է։